նշեց խորհրդարանական դիվանագիտության մասին, պարոն Վարդևանյան, ուրախ եմ լսել դա եւ հույս ունեմ, որ ընդդիմությունը իսկապես կվերադառնա խորհրդարանական դիվանագիտության դաշտ։ Մենք բոլորս հիշում ենք, որ ընդդիմությունը բոյկոտել էր միջ խորհրդարանական պատվիրակություններում մասնակցելու եւ այս նշված հարցերը աշխարհում բարձրաձայնելու առաքելությունը, եւ դա ցավոք սրտի մենք անում ենք միայնակ։ Եվ պարոն Վարդևանյան, մի խանգարեք, պարոն Վարդևանյան, մի խանգարեք, խնդրում եմ համբերատար լսեք, համբերատար լսեք։ Եվ ուստի, հարգելի գործընկերներ, ելնելով այն հանգամանքից, որ արդեն նշվեց, մենք օգտագործում ենք խորհրդարանական եւ ընդհանրապես դիվանագիտության բոլոր խողովակներն ու գործիքակազմերը այս պահին հասցեագրելու այս խնդիրները, ապա գտնում ենք, որ այս պահին բավարար են այդ գործիքները այս հարցով զբաղվելու համար, այս հարցի թայմինգը եւ ժամանակը այս գործիքակազմը օգտագործելու գուցե ինչ որ պահի կգա եւ մենք միասին կքննարկենք եւ կընդունենք, սակայն նորից եմ կրկնում, այս պահի դրությամբ մենք առաջնորդվում ենք նշյալ արդեն իսկ իրարվող գործիքակազմով այս խնդիրները ամենօրյա ռեժիմով հասցեագրելու եւ լուծելու գործընթացը, ելնելով սրանից քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չի մասնակցի այս հարցի քվեարկությանը։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Ուշացակ։ Որտեղ ամեն անգամ ուշանում եք։ Բայց քվեարկությունից հետո կտան։ Կոմ 30 դեմ 0 ձեռնպա 0 որոշումը չի ընդունվել եւ Վարման Կարքով, Լիլիթ Գալստյան։